Sreder, Havidyan, Yorluk, Yunor,
Ești tăgat spune-a garanis el mărtă-n tavar.
çıkarıp zulüm yer vadi. Ayşem yemiş yavarı yalnız abideni sanma. Oh.
Ich sage zu euch, ihr weiß noch einmal. Jetzt, wo du jetzt los hast, du noch Gott, Jesus Christus, sie war ja. Wir kennen, ihr Christus, und er wohl, ihr seid ja gut. Jesus Christus, ja, ihr seid ja gut. Du hast was mehr Heide, der Herr Jesus Christus, verloren hier bei der Kultur, war gerettet. Vor mir alle hast was, mehr die Leute Jesus Christus, sie heilen. Und Christus so, Netz und Netz, der Minki Mensch, Amen, der Sagi und der Bohr und Kranz. Anika Aschkali, vor dem Kinnen ist Kraj, Netz, Gerade, Christus, die Schotzabungen, Magda, Juma, Magda, Bessu, der Maharajo, Jogodu, der Mirsiro, Netz, nach Asamanat, nach Asamanat, Jesus Christus, die Zerko, hier, wo die Lehrer, in der Ruhe, wo er mit der Weide, die Kranke, works out everything in conformity and the purpose of his will.
Holy Spirit, who in a deposit guaranteed our inheritance until the redemption of those who are God's possession, to the praise of his glory. Amen. Amen.
On your defense, Christos, amen.
Ամբարձեմիշ խանցումսերի վեր, ամբարձին դուք հանիներից եվս է տակավոր կարաց։ Ով է շատակավոր կարաց, էլ ծուրսկանց։ Սա ինձ է տակավոր կարաց։ Yeah, must pass a heat, sit by our foot, and hold.
Amen.
Yeah.
Ես կանայական կարտիստ
संख्या के वस्त्र रमन नमसंते इंच और ये भी बार जगह के इमेज अगर तक बस चेला हम गोल ये वो तो ये वो कुछ तो कर जगह से उतर तुम हो तो का दरार से फॉलो में करें ये मेरसी से जानते हैं कि ये तो को बना हूँ और वे भी फारी को छोटे का तो फारी को क्यों उतर चलते हैं हमार ये मालती कर देगा कि अकीम बाकीम हमें Yeah, I'm so glad to
Ir zavagę uremen getra,
Yeah.
եւ սահություն ունենա իր հոգուին մեջ։ Եվ այդ սահությունը եւ ազատությունը պետք է նաեւ իր շուրջիններում հետ ունենա։ Եվ մենք մեր որպես հայություն, որպես գդարաբին անմիապահություն է, մենք պետք է նախ ներկարծագրվան մեր մեջ իրարու հետ, եւ հետո նոր փորձենք այդ ներկարծագրության շնորհիվ քաղաքարիվը վերադրել։ Եթե այդ քաղաքարը առատներն է, պետք այդ քաղաքարի շուրջ բոլորս ուրեմն միախորուր եւ միակապելան, որպես ասված որդն է մեր այդ ուրեմն նդադելագերբը եւ փորձողությունը, որպեսի կարողանան հաղթահարել եւ հասնել առանձին պարծունքին։ Հրեական այսօր մենք կոնկրետ նաև այստեղ ուրեմն Արարատի լերել հիշեցված դաշնակցի Գյարգի Հակոբստնա հայրավիրին գովմեր բերված մասում դրե աղիա եչմիանի մեջ է, որ կուբաբի հաբուտ ուրեմն բանի մեջ ու բի մեջ։ Ասիկա այս կարի ու դարիներ առաջ ուրեմն գիտալացի լերնակրած պաստրացած է այնդեր, եվ այնդեր գիտած է քարացած թայդի մաշիկներ ասան եւ իր հետը ֆերատը եւ ազոր ուրեմն քաները ցույց ուրան հետ ադրությունները որ ասոր խազ նվազն 7000 տարի հին են ինչ որ դինի շանագե մոդավոր ավես նա ուղար այն շուրջանին եւ ուրեմն չրհեր մադահատ է հստերգան գիտականներում հրապար մենք ակե մաշիկ ուրին մելի նվեր դրվազե անգե մասի պես միածին ունի, վերելիկ ունի և նա է ուրեմն վատիկան ունի։ Մեծ որ մեջան առաջոր երջակություն է և ուրախություն է դոնասնդվեր ծուպ հագով պսունը հայրավետի զոնը, այս զոնով է որ դսսվի ըս ավանդության այստեր դապերի պայմանները ծմերը Հայաստանի մեջ, իրական ծմերը ծուպ հագովային դսսվի։ Եվ նաև հատուկ հաղորդային նշվեցի մեծ գորերն ինչպես մենք տեսեք մինչև Քրիստոսի ծնունդը։ Այնպես որ հաղորդ պստունը հայտնվելը մեզի համար այդ կան ուրեմն վիշալագերի է, չէ գիտեր եթե հաղորդներ դան ձեր մեջ, հաղորդներ դան այսպես, եթե կան առաջով կան, որ կան Jack James. Shall we say? I'm going to Jack Mister. If yes, we are coming Mel. Mel Havanki, my brother, Marty, that wrong Jack is good. If yes, we can shut you up, Jack is good. How over? In a part, I can't handle his shit. If today, yes, Kurak will make up the Jimmy Pedas, they will have a partner to do it. Բոլի բարն սուր մեզերի երկան, այդ գոնին մենք ով իրի շնորավոր է, որով իրիս է կեղեցի կայգական ավարդության անունով ոտավրից։ Դե ապար այս ուրեմն բոլի երեկ ներգայություն դիշներում, ես իրեմ որ ասոտպե ադմվածն շատ ուրիշներ ադան, դիկպես ոպի ադան մեր համայնքի մեջ, ոս ակտուված մեր այդ անգաս։ Այս որ իրեն արգիսուն ռավորեք, իկը երկու հետապար ահուներ ուզի երկու ստրապսուրտ և հարկալի սուրպանգոպը նատ ինտեր նսնայրավելի անունով և իր եգերսական անունով որ բարձև է, սահակ բարձև կատորգոցի, որ մեր վերջին լուսավորչի դան ուրեմն դատորգոցն է հայոց կատորգոցական կարի վրա, նաև գիտեք, որ մեծ ձեր ունես ադե իրերու կյուդին և անոր կիրում կրականության դարածման մեջ։ Այմես որ գրիկ շունովներով որկու բազե մեր դերայրը և անոր ամարան այդ սկանդալիներ իր սիրով դարայություն ու դա այն եգերեցի նշնորավորեն իրեն այս կոնին այսիրով և ասված իրեն ույն կարողություն դա որ այդ դարայությունը շանցնա։ Gracias.
Spune-mi la Sanofina, pentru că de vei can, dar e de vin, dar m-am gândit, o vreau să vecec. Yeah.
If you have a small book on the stairs, just look at the two of them, yeah? Thank you.
Gott und mein guter Gott und Christus, das was mehr daran ist, der Wohlmut nun, der mehr der Aboras ist und ja, das kann auch nur dem so gut tun, mein Sanat. Wir geben es haben und schauen uns sehr was es so, was und mein guter Gott und Gott und was es so, das vergeht und mehr Christus, sehr so sein, was und was es sehen, wir wissen nicht mehr, wo und schauen wir auf. Und wir glauben dir das, was mir jetzt zu erbauen, ja. Der Wohn, ja, der Wohn, ja, der Wohn, ja. Christus, dort hier hast du so noch ein Haupt, der Fall gut. Getag war ich ja ganz rund, und die Sankunzial sei ich gut. Der Mann hat man so die Sankunzialusen, verrostet die an ihn, agotet die an ihn, kachik die an ihn, die an ihn, Vertrieb von Sangani, Christian, Postian, Raphael, der Kalajan, der Kastander und Schätzerusen, Sedrak, Nalbantiani, Nalbantian, der Kastanin und Schätzerusen, Avani, Özbendiani, der Ago, Kirchenparayatni, Zareis, und der Akakias und Kost. Ich schaue es noch so, der Ago, wenn sich alles gerade bei diesem Kost, Arrangeli, Morgutian, Kabutian, der Kabutian, der Rast. Das war die Hauptweise, als man zu der Schweizerung mir anpassen. Die Pieste, die war alle, ich habe mir zu. Aber da wohl, kein Kandidat, kein mehr los. Jetzt ist bei dem Fall, ich kann mit dem Palit, aber ich bin der Fisch, der war nicht dran, das haben wir nicht am Ende. Und mir alle mehr, das ist uns nicht so am Ende. Ein mehr, wo der Wies ist, so wird sie am Kopf. Die ist der Wahrheit im Kopf. Jezi Manko, Urbese Mina Severi, Sasne Manabazor, Dume Najzor, Jekome Svartisne, Urbese Mekko, Neos Pardalanac, Jevnika Nilzmezi Kočičun, Ajto Gjazne Zičare, Zikoja Kajčun, Jezor Kunje, Parka Vidjanosne. Happy birthday. Happy birthday.